Կազմավորումից 70 տարի անց ՆԱՏՕ-ն նոր մարտահրավերների պակաս չի զգում։ Հոբելյանական երկօրյա գագաթնաժողովն ընդնանում է անդամպետությունների ներքաղաքական հակասությունների պայմաններում։ Պատճառները մի քանիսն են. Թուրքիայի գործողությունները Սիրիայում, Ֆրանսիայի նախագահի հայտարարությունը ՆԱՏՕ-ի ուղեղի մահվան վերաբերյալ և Դոնալդ Թրամփի Դաշինքին անդամակցության հարցում հստակության բացակայությունը։ Սիրիայում քուրդզինյալների վրա Թուրքիայի հարձակումները եւ ընդհանրապես Անկարայի մերձեցումը Ռուսաստանին տարաձայնությունների առիթ են դարձել Դաշինքի ներսում։ Թուրքիան սպառնում է խոչընդոտել Լեհաստանի եւ Մերձբալթյան հանրապետությունների պաշտպանության վերաբերյալ որոշումների ընդունմանը, եթե Դաշինքը քրդական խմբավորումները ահաբեկչական չորակի։ 7 տասնամյակ առաջ ստեղծված ռազմական դաշինքի անկենսունակ լինելու մասին նախորդ ամիս խոսել էր Ֆրանսիայի նախագահը, հայտարարելով, որ կառույցի ուղեղը մահացել է, որպես պատճառ Մակրոնն առանձնացրել էր ՆԱՏՕ-ի վերաբերյալ ԱՄՆ նախագահի ունեցած վերաբերմունքը և Թուրքիայի վարած քաղաքականությունը։ Էրդողանը հայտարարել էր, որ առաջին հերթին նախագահ Մակրոնը պետք է ստուգի, թե իր ուղեղը մահացած չէ։ Թրամփն էլ Մակրոնի այս խոսքերը գնահատել էր անհարգալից և շատ տհաճ։ Մակրոն Թրամփ վեճը շարունակվել էր նաև երեկ Մամուլի ասուլիսի ժամանակ։ Լրատվամիջոցները գրում են, որ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը պետք է ջանք գործադրի սուրանկյունները հարթելու համար, որպեսզի գագաթնաժողովի ավարտին կողմերը կարողանան հանդես գալ համատեղ հայտարարությամբ։ Գերմանիայի կանցլերը լավատեսորեն է տրամադրված, բայց կարծում է, որ ՆԱՏՕ-ի ապագան քննարկել է պետք։ Փորձագետները կարծում են, որ ՆԱՏՕ-ն որպես հավաքական անվտանգություն ապահովող կառույց ճգնաժամի մեջ է, և չնայած բոլոր սուրանկյուններին ու կոշտ հայտարարություններին, երեկ Մեծ Բրիտանիայի թագուհին ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի մասնակիցների պատվին ընդունելություն էր կազմակերպել։ Մերի Ներսիսյան, Լուրեր։